երկու բառ կարող եմ ասել։ Իհարկե։ Գյուղին մեր խնդրում եմ ուղղակի, մեր ժողովրդի կողմից, մեր մարզադաշտը, մեկ սպորտ դպրոց չկա գյուղում, երաժշտական դպրոց։ Հետո վերևի հողերը մի տասնյակ հեկտարներով չի մշակվում։ Կիսախողովակ մի 200 գոնե գցել։ Հիմա տեսեք, մեր նախընտրական ծրագրում կա 100 մարզադաշտի կառուցում, հանրապետության տարբեր Նրանում առաջի մարզադաշտն էր մեր ամենամեծ։ 100 կոմբինացված մարզահրապարակի կառուցում, 100 երաժշտական արվեստի մարզադպրոցների կառուցում, դե բացի դրանից էլ պլյուս նոր 300 դպրոցի եւ 100 մանկապարտեզի կառուցում։ Այսինքն այս ծրագրերից որևէ մեկի շրջանակում ձեր գյուղում հաստատ կլինի կամ դահլիճ կամ դաշտ։ Այդ բաները պետք է Հիմա մի հատ հələ մի րոպե, մի րոպե էլի մի հատ գնանք տենանք, ես ինչ որ արել ենք, ինչ ա ստացվել, հետո մնացածն եմ ասում։ Հարմար է, ես կամ ձեզ մոտ երբ հարմար կլի, այնտեղ շատ Այնտեղ որտեղ։ Խորտա ձեզ մոտ Ախր իրատեսական չէ, չեմ ուզում խոստանալ։ Մանավանդ հիմա հարցով ասենք մեր կաթողիկոս դե, խոսակցություն շատ կա։ Համայնքի ղեկավարը ստեղ է, մարզպետը ստեղ է, իրանց հետ վարչական ղեկավարը ստեղ է, իրանց հետ, իրանք էլ մեր թիմի ժողովուրդն են, իրանց հետ որ խոսակ, իրանք ամեն ինչ կբերեն կհասցնեն ճիշտ մեզ, չէ, պարոն մարզպետ, ճիշտ չէ։ Այսինքն իրանց հետ խոսալ նշանակում է ինձ հետ խոսալ, տարբերությունը ո՞րն է։ Մեկը ինչ էլ որ ինձ ասեք, ես ինչ եմ ասելու, նախարարին եմ հանձնարարելու, նախարար մարզպետին ասելու։ Ժամանակն է հիմա որ հանձնարարեք, կարող Արդեն հանձնարարված է։ Հա, եղբայր, յա, բարև, լավ ես։ Լավ։ Լավ, եղբայր։ Սպասի, մտնենք մանկապարտեզը նայենք, սպասի։ Բարի գալուստ մեր ուսումնական։ Ինչքան ժամանակ ա որ աշխատում։ Հոկտեմբերի 1-ից ենք սկսել մեր աշխատանքը։ Քանի սան ունեք։ Այս զրոյից կառուցվել է։ Չէ, վերակառուցվել է։ Այս մասը հին մասնաշենքն ա եղել, մենք նոր Այսինքն շենք եղել է, չի գործել, հա։ 90-ականների սկզբից չի գործել, փակվել է ու չի գործել։ Այսինքն առաջին անգամ անկախությունից ի վեր, որ գյուղում կա մանկապարտեզ։ Եվ ոնց ա ընդունել գյուղը նորությունը։ Եվ այո։ Բարև ձեզ։ Շատ լավ է։ Բա ինչ էին անում ծնողները, որ մանկապարտեզ չկա։ Հարակից համայնքներ են ուղղորդել երեխաներին, Արշալույսում ա եղել, Գեղագերտում։ Բարև ձեզ երեխաներ։ Էս ինչ եք անում, դաս եք սովորում։ Հա? Դաս եք սովորում։ Հաց եք ուտում, հա, ինձ թվաց դաս եք սովորում։ Իսկ համով ա ճաշիկը։ Էս ինչ լավ սուպ ա։ Գիտեք ինչքան շատ եմ սիրում էս սուպից։ Շատ լավ սուպ ա, շատ։ Դու էլ ես սիրում։ Շատ լավ։ Համով ա ճաշերը։ Այո։ Էստեղ ա համով թե տանը։ Ճիշտ է։ Ինչ ա քո անունը։ Օրվա մասերը։ Ահա։ Ժամանակի միավորները։ Այստեղ տարատարիքումն է, սովորում են և կրտսեր, և միջին տարիքի սաներ։ Իրենց ննջարանն է, կենսահանգույցը։ Այնտեղ Տիկին, պարոն Խաչատրյան, հարգելի գործընկերներ, այն նախորդ մանկապարտեզում սանհանգույցում այս հատվածի դռներ չկար։ Մենք, պարոն վարչապետ, ունենք սանհանգույց, որտեղ չկա դռներ։ Բա ի՞նչն է տարբերվում իրարից։ Կրտսերների մոտ։ Դե իրանք կրտսեր չէ՞։ Ունենք երկուսից էլ ունենք։ Հա, հա, տարիքի հետ։ Ստանդարտ կա, մի տարիքից վերև դռնով առնում, հասկացա։ Փոքր տարիքին առանց դռնով։ Այդտեղ նույնիսկ կարող է դեռ գիշեր անոթով լինեն, էլի, ինչ որ են մսուրային։ Այո, այո, մի քիչ սպეციფიկ այդ։ Դե բարի ախորժակ երեխաներ։ Շնորհակալություն ասենք, պարոն, այսպես պարոն վարչապետ։ Այստեղ փոքր խոհանոցներն են, այստեղ մատուցվում է ճաշամանների մեջ, հետո Ինչ լավ ախորժալի տեսքով սալատ կա։ Կարող ենք հյուրասիրել ձեզ երբեմն։ Շնորհակալ եմ, չէ։ Այստեղ սառնարանային Ահա։ ունենք սառնարաններ, ստացել ենք ամբողջությամբ։ Շատ լավ է, 4 սառնարան։ 4, մեկն էլ ունենք Մեկ սառցարան։ սառցախցիկ եւ մեկն էլ ունենք աշխատակիցների համար նախատեսված։ Այսինքն երաշխիք ա, որ սնունդ չի փչանա, այ։ Այսինքն ստանդարտով դրած է, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շատ լավ է։ Իսկ ամբողջությամբ ծանրաբեռնված է մանկապարտեզ, այսինքն էլ տեղ չունի։ Չէ, ազատ տեղեր չունենք, որովհետեւ Բայց գյուղում կան արդեն երեխեք, որ մանկապարտեզի տարիքի են, հերթագրված են։ Չէ, կրտսերները, որոնք սեպտեմբերից կհաճախեն հերթագրված մանուկները։ Բարև ձեզ։ Լավ եք։ Բարև ձեզ։ Իսկ բան, այն նախորդ տեղը սպասքը չտեսանք, հա, սենց թեյնիկներ են։ Դե մեր մանկապարտեզը ավելի փոքր է, 3 խումբ է։ Սպասք էլ ունեք, ափսեները։ Սպասքը յուրաքանչյուր խմբասենյակի փոքր խոհանոցում, այստեղ հաջորդ խմբում կցուցադրեմ։ Շատ լավ։ Այստեղ բաշխման կետ է, այստեղից պահեստի Այստեղից են ապրանք Հա, ստանում։ այստեղից ստանում ենք, գլխավոր մուտքի հետ կապ չունի բանակցությունները։ Այստեղ ունենք լվացքատուն։ Բարև ձեզ։ Լվացքատուն, ահա, երկու լվացքի մեքենա։ Իսկ ո՞նց ենք չորացնում, թե մեկը չորացնող է։ Հա, հասկացա։ Չորացնող մեքենա է, մեկը լվացնում է։ Շատ լավ, շատ լավ։ Ջեռուցում եղել է, ձմեռը չեք մրսել։ Բավականին բարձր ջերմաստիճան ապահովել ենք ստանդարտներին համապատասխան, անգամ շոգ։ Հա։ Այս հատվածը եղած մասնաշենք։ Հա, այսքան ավելացել է։ Հա, այդ չենք ֆիքսել, հա։ Այսինքն գոնե 50%-ով նոր է, թե ավելի մեծ, թե ավելի քիչ։ Ես կարող եմ ասել ավելի մեծ։ Բարև ձեզ երեխաներ։ Բարի ախորժակ։ Բարև ձեզ։ Սիրում եք դուք բրնձով սուպ։ Ո՞վ ա որ չի սիրում բրնձով սուպ։ Բոլորն էլ սիրում են, շատ լավ է, շատ լավ է։ Իսկ գազարով սալատ ո՞վ ա սիրում։ Իսկ ո՞վ չի սիրում գազարով սալատ։ Բոլորդ ամեն ինչ սիրում եք, ճիշտ է, որովհետև համով է։ Եթե համով է, ինչի պիտի չսիրեք, չէ՞։ Եվ առողջարար։ Հա, եւ առողջարար, ճիշտ է։ Այստեղ են սպասքը, Հա, եթե կարելի է նայենք։ Հա։ Այստեղ փոքր խոհանոցներ են, որտեղ հավաքում է օգնականը, լվացնում, չորացնում։ Իսկ քանի աշխատատեղ ունեք, քանի հոգի աշխատում։ 15 աշխատակից ունենք։ Բոլորը գյուղից։ Գրեթե։ Այստեղ բուժկետն է։ Բարև ձեզ։ Դեղեր, հա, դեղեր։ Դեղորայք անհրաժեշտության դեպքում ծնողի համաձայնությամբ, եթե ունենում ենք ջերմության բարձրացում, նախապես տեղեկացնում ենք ծնողին, որ թույլտվությամբ Հա։ Դե ստանդարտը համ լավ է, համ մեր բոլորիս գործը հեշտացնում է։ Այսինքն որ ասում ենք դպրոց կամ մանկապարտեզ, պետք չլինի լրացուցիչ բացատրել, թե ինչ նկատի ունենք։ Այստեղ մեր միջին խմբի բալիկներն են հաճախում իրենց խմբասենյակն են։ Բարև ձեզ։ Ինչպես է, բարի ախորժակ։ Լավ եք։ Համով ա ձեր ճաշիկները, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Երեկվա ճաշն էր ավելի համով, թե այսօրվա։ Ահա, ճիշտ է, միշտ այսօրվան պետք է ավելի համով լինի, քան նախորդ օրվանը։ Այս ինչ լավ լուծում, այսինքն երեխեքին նկարներն էլ, որ իրանք հիշեն։ Այո, բոլոր խմբերում կամ կենդանի տեսքով տարբերանշաններով առանձնացված Գնաց ժամանակ իրար վրա չեն մնում։ Տեսեք, իրականում կիրառելուց շատ անհարմար են։ Նախ մենք տարածքի խնդիր ունենք, չենք տեղավորում, շատ դժվարությամբ ենք տեղավորել, լուծումը գտել, բայց համել չէ, դայակ դաստիարակը տեղում են լինում, ընկնելու վտանգ չունենք, բայց Խորք չունի ինքը։ Խորք ունի, իրենք բայց գալիս են այստեղ են ու իրենց սենց հենվում են, ամեն դեպքում հարմար չի։ Մենք հիմա փոխել ենք, որտեղ տարածք կա, այսպես չենք տանում, բայց տեղեր կան, որտեղ տարածքի խնդիր կա։ Բայց հա, մի հարկանիներն էլ ոնց որ շատ են փռվում, էլի։ Շատ մեծ տարածք պահանջվում, այստեղ օրինակ չէր տեղավորվում։ Իսկ գուցե ուրիշ բան անենք, իսկ գուցե իրանք էլի սենց ինչ որ բացվող, փակվող, բայց տեխնիկական առաջադրանք տան, ուրիշ լուծում գուցե գտնեն։ Դե, համենայն դեպս հիմա մանկապարտեզների փորձն էլ է մեզ համար շատ կարևոր, լսում ենք։ Նկատի ունեմ էլի լինի, հիմա ասենք հասկանանք ինչն է խնդիրը։ Խնդիրը էս անկյունն է, նախագծող ինժեներներին խնդիրը դնենք։ Երկրորդ խնդիրը որն է, երրորդ խնդիրը որն է, ու խնդիրները արդեն կիրառությունից տանք, խնդրենք նոր նախագծեն, կարող է ստացվի, որովհետև տարածքը որ նեղվի, մեկ էլ դրանից եք նեղվելու։ Այսինքն ինքը նենց չի։ Կարող ենք այլ լուծումով առաջարկել, հա, որ տեղափոխում են գալիս նույն Ստեսություն երեխաներ։ Հա? Հա։ Հա, պարզ է արդեն։ Եթե այլ նոր բան չկա, էլի նույն խմբասենյակներն են։ Չէ, չունենք այլևս խմբասենյակ։ Շատ լավ։ Այսքանն էր մեր հաստատումը։ Դե գնանք, թողեք հանգիստ աշխատեք դուք։ Հա, բակում եթե կա տեսնելու բան, անպայման։ Բակի նախագիծը արված է, որպեսզի ավելի բարեկարգ լինի, քաղաքապետին ներկայացրել ենք, հաստատել են, պարոն Հակոբյանի գլխավորությամբ, այսպես։ Հա, խաղահրապարակ։ Ավելի բարեկարգ տեսքի կբերի։ Այսքանն է տարածքը, թե հետևն էլ կա։ Հետևի մասում էլ կա։ Այստեղ խաղահրապարակ, այնտեղ Դե շատ լավ է։ պտղատու ծառերի համար այգի։ Հա, կանաչապատվի, մեկ էլ խաղերը։ Այո, ծրագիրը կա, համայնքապետի կողմից հաստատված է, կիրականացնենք։ Շատ լավ, շատ լավ, շնորհակալություն։ Ձեզ ենք շնորհակալ, հաջողություն ձեզ։ Ստեսություն։ Հա։ Դե շնորհավոր մանկապարտեզը։ Ինչ կգնանք, դե կգանք էլի հələ։ Հələ։ Բարև ձեզ առաջերտին։ Բարև ձեզ, բարև էլի։ Լսի, Ինգե Փաշյան, մի հատ ուղղակի հարց ունեմ տալու։ Ասեք, եղբայր։ Ասենք տնամերձ ունեմ, ուզում եմ ջերմոց սարքեմ։ Ահա։ Ինչքան տի հարկ մուծեմ, որ ջերմոց սարքեմ։ Չգիտեմ։ Պետք է հողի նշանակության փոփոխության հարցը։ Հողի նշանակությունը փոխվում է այդ պարագա։ Եթե զուգահեռ բնակելի նշանակության տուն է սարքում, Տնամերձ է, եթե ամբողջությամբ ուզում է ջերմոց սարքի, այո, որովհետև նա գյուղատնտեսական Դա հողի նշանակության փոփոխության մասին եք խոսում։ Չէ, Բա էլ ինչ հարկ, հարկ չկա ուրեմն։ Բայց 3-400 հազար Դա հող պետք է հողի նշանակություն ունի, նկատի ունի այն վճարները, որոնք նախագծման վրա են իրականացվում եւ շինթույլտվության համար, որոնք օրենքով սահմանված։ Բա առանց նախագծի ո՞նց եք ուզում։ Հասկանում եմ, վճարն ինչքան է։ Չգիտեմ ինչքան է։ Ասենք խոսք ունակ վար վերցեմ տանեմ 3-400 հազար էլ տամ, որ էդի դզվի։ Ընդհանուր Հələ լսեք, էլի մի բան ասեմ, էլի։ Ասենք մարդ որ ասենք ուզենա մեքենա սարքի, առաջ ինչ պետք է անի։ Պետք է նախագիծ ունեն, առանց նախագծի։ Հասկանում եմ նախագիծ։ Հարգելիս, տեսեք, Հարգերն եմ ես ուզում իմանամ։ Մի րոպե, հարկ չկա, հարկ չկա։ Ձեր ազգանունը ի՞նչ է։ Խաչատրյան Սմբատ։ Պարոն Խաչատրյան, երբ որ մի բան կառուցվում է նախագծով, այդ նախագծի վրա որ մենք փող ենք ծախսում, որ նախագիծը լինի, այդ գիտեք ինչի համար է, որովհետև առանց նախագծի երբ որ կառուցում ենք, հետո այնքան պրոբլեմներ են ի հայտ գալիս, 4-5 անգամ դրանից շատ գումար ենք ծախսում ու տենց էլ չենք կարողանում վայելենք։ Տներն էլ է, Հայաստանում տների մի հատ զգալի մասը կառուցված է առանց նախագծի։ Դրել ենք, ասել ենք, հա, էս պատը ոնց որ սենց լավ է, դավայ պատեք, 2 մետր, հե, չէ, քիչ է։ Հետո տարել ենք, տեսել ենք շուշաբանդը չենք արել։ Զալը մեծ է, ննջարանը փոքր է կամ զալը, բանը, ննջարանը մեծ է։ Նախագիծը ցանկացած պրոյեկտի ամենակարևոր բանն է, ամենակարևոր բանը։ Հարկ չկա։ Եթե ջերմոց սարքեմ, հարց չեմ ուտելու։ Ինչի համար։ Ես ինչ իմանամ։ Չէ, հա։ Պարոն վարչապետ, վճարումներ կա, որ հիմա նախարարական կոմիտե արդեն անցել է, 4-ից 5 անգամ պակասում է։ Ինչի համար է վճարումը։ Տեղական տուրքերն է, հա, տեղական տուրքն է։ Հա, տեղական տուրքն է նրա համար, հա, տեղական տուրքն է։ Եղբայր, մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Հիմա կրճատվում է, բայց տեղական տուրքը, որ այդ բանը ջերմոցը կառուցեք։ Հետո ուզենալու եք, որ այդ ջերմոց բերող ճանապարհը նորմալ վիճակում լինի, ասֆալտը լինի։ Չէ, չէ, նորմալ վիճակում է։ Բա ինչի հաշվին է նորմալ վիճակում։ Ասենք, չէ, չէ, ինչի հաշվին է նորմալ վիճակում։ Սովորական ճանապարհը։ Ինչի հաշվին է, ո՞վ է սարքել, ո՞վ է սարքել այդ ճանապարհը։ Ես եմ ուզում ջերմոց սարքեմ։ Եղբայր, ուրիշ բան եմ ասում, ուրիշ բան եմ ասում։ Ասում եմ, որ այդ ջերմոցը կառուցեք։ Հա։ Ուզենալու եք, այդ ճանապարհը մաշվելու է, 15 տարի հետո ուզենալու եք նորոգվի։ Թե ոչինչ, թող քանդվի։ Չի քանդվի, մենք Բա այդ որ լավ սարքված է, ինչով է սարքվել։ Բա տուրքը վճարում ես, որ քո ջերմոց եկող ճանապարհը նորմալ վիճակում լինի։ Լուսավ իմանամ գումարն ինչքան է։ Ես անգից չեմ կարա հիշել։ Պակասում է, պարոն վարչապետ։ Հիմա մենք ասում ենք նվազեցնում ենք, բայց այդ պետք է վճարեք, որ դեր գյուղ բերող ճանապարհը նորմալ լինի, մարզ բերող ճանապարհը նորմալ լինի, ջերմոց բերող ճանապարհը նորմալ լինի, որ ձեր թոռնիկը բան լինի, մանկապարտեզ ունենա գնալու, որ ժամանակ ունենաք ձեր ջերմոցով զբաղվել։ Բա մենակ ջերմոցը սարքելով չի, որ գյուղ գազ մտնենա, կողքի գյուղից եկել ենք։ Այս մանկապարտեզը 30 տարի չէր աշխատում, ապրեք։ Բուժարանը։ 30 տարի գիտեք ինչ չէր աշխատում, որովհետև տուրքը չէիք վճարում, տուրքը, տուրքը, այդ տուրքը, այ ավելի լավ։ Հիմի որ մեր հարգելի քաղաքացին ասում է տուրքը։ Ես օրինակ պետությանը պարտ չեմ, սաղ հարգել։ Դե դրա համար է թոռնիկ ունեք։ Պարոն Փաշյան, ամեն ինչ էլ ունեմ։ Դե դրա համար է մանկապարտեզ սարքում։ Շնորհավորում եմ նախարարությունը, խաղաղությունը։ Ապրեք դուք։ Շատ լավ բաներ եք արել երկրի համար։ Մենք ձեզանով ուրախանում ենք։ Ես էլ ձեզանով։ Բայց մի հարց ունեմ ես։ Համեցեք։ 2002 թվից ուրեմն եկել եմ խաղաղություն որպես մեր երկրին։ Եկել եմ աշխատանքատեղը դրել եմ, ամեն ինչը դրել եմ։ Բան ներդրում եք արել։ ՀԴՄ-ն լուծում եմ։ Աշխատանքատեղ որպես դզողքչոց դրել եմ։ Մեր սերվիս եմ սարքել գազի գործով, հա, Հայթաղ գյուղում։ Ինձանից ուզում են 900,000 փող։ Ինչի համար։ Որպես արտադրական մասը, ասում են, տեղը, ես էլ արտադրական ինչ եմ արտադրում, ավտոմեքենա եմ արտադրում, հողի կատեգորիա փոխելու մասին է, հա, էլի գազի գրասենյակից։ Ես էլ ասում եմ, այդքան հնարավորություն չունեմ տալու, խի պետք է տամ այդքան փող։ Հա, ես ոչ, ես արտադրություն եմ անում, ոչ բան, գյուղի մեջ աշխատում եմ, հարգերը մուծում եմ, ՀԴՄ-ն մուծում եմ, բանակը մուծում եմ, թոշակառուն մուծում եմ, սա մուծում եմ։ Խի պետք է այդքան փող ուզեմ, չկարողանամ աշխատեմ, ձմեռը չեմ կարող։ Ինչքանն այդ սակագներն է, բաժանորդ դառնալու սակագներն է, այդ այդքան, բաժանորդ դառնալու սակագներն է։ Դե պետք է նայենք, պետք է նայենք ինչքանով է արդարացված, հիմնավորված։ Դե գոնե ասենք հարմար էլի, հարմար մուծենք։ Կնայենք, դե այդ բանն է, Գազպրոմը սահմանում է բանի հետ, հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի հետ, կխոսենք մի հատ հանրային ծառայությունները, բայց բան չեմ ասում, մի հատ հասկանանք ինչի է տենց, հետո բան անենք, հետո կարձագանքենք։ Հոսանքը գազը մերն է, չէ՞, ռուսական չէ։ Չէ, դա կապ չի, ամբողջ խնդիրն է նա։ Դե եմ ասում, մի հատ կնայենք հասկանանք, կնայենք հասկանանք։ Պարոն Փաշինյան, իմ հարցը շատ լուրջ է։ Խնդրում եմ դուք առաջ գցեք իմ գործին։ Ես ապրել եմ ռուսական համայնքում։ Հիմա գալիս եմ իմ Հայաստանը, ապրում եմ։ Ես ունեմ երկու երեխա, ինվալիդ երեխա։ Տունը եկել եմ որ ապրեմ, իմ տան գրքույկը իմ մոտն է։ Իմ տունը վերցրել է իմ հիվանդ երեխեքի թոռների տունը, պետությունը վերցրել է, տվել է ուրիշի։ Հեսա նոր դատ են կարել, ոտ իմ գործերի շատ հետաքրքիր վերաբերվեք։ Խնդրում եմ ձեզ։ Դե սա դատական գործ է, ես ինչ։ Չէ, ես հիմա ուզում եմ Ռուսաստանից գամ իմ տունը Դուք ապրեմ։ Հակոբ Մանվելի Հովնիկյանը ո՞վ է։ Մեր գյուղից է, վերցրել են իրան են տվել։ Բայց դատարանն է տվել։ Բայց ինչի է տվել։ Դա Դե ես չեմ կարող ասեմ, բա ես ինչ ասեմ։ Բա ես ինչ ես չեմ կարող, մինչև դատական գործի հանգամանքները չիմանամ, բա ես ինչ իմանամ։ Բա ոնց ենք անելու, պարոն Շատ հաճելի է, որ մենք ունենք այդպես Շնորհակալ եմ։ Փաշինյան, մի րոպե, ես վերջացնեմ։ Դատական գործ է, ես չեմ կարող ոչ։ Դատարանում կլինի իմ թոռների տունը, իմ հիվանդ։ Ձեր ազգանունը ինչ է։ Փիլիպոսյան։ Տիկին Փիլիպոսյան, ես հանգամանքները չգիտեմ, ես չեմ կարող ձեր հարցին Բա ոնց անենք։ Դատարան, միայն դատարան։ Ուրիշ տարբերակ Հիմա չկա։ դատարանի Դե դատարանն է որոշել ա, ուրեմն հիմքեր ունեցել ա, որ որոշել ա, ես ինչ անեմ բա։ Բա ոնց կլինի։ Տիկին Փիլիպոսյան, ես չեմ։ Քննիչը մերժել ա, չէ՞ ձեր բողոքը։ Դա, Ես ինչ, ուրեմն ինչ որ պատմություն ա եղել տակը, չեմ կարող Որ ասել։ ես 5 տարի չեմ եկել, բայց իմ երեխան Չեմ ապրել կարող ա, ասել։ վերցրել ա, Տիկին բալը Փիլիսոփյան, չեմ կարող ասել։ Դա դատարանը հատորներով գործեր ա քննում, ես կարամ տենց ոտքի վրա բա ասեմ։ Բա ոնց անենք, որ Չի, ես ձեզ անկեղծ ասեմ, եթե վերաքննիչն էլ արդեն ավելի լավ ա, էդ էջը փակեք, ձեր կյանքը ժամանակ ունենք բանը։ Ինչ ժամանակ Դե ուրեմն դատանը, բայց եթե վերաքննիչն է մերժել ա, հա վճռաբեկ, բայց վերաքննիչը չի մերժել։ Դատարանում, ուզում ես նկարվենք, դե արի նկարվենք ու գնանք։ Արդեն պետքա գնանք, ժողովուրդ ջան, ուշանում։ Ասեք։ Ես միջհամայնքային ճամփա Մի հատ պինիս դու, մի րոպե սպաս։ Ես աղջիկ երեխաներ ա ուզում նկարվել ձեր։ Ուրա։ Արի, արի, արի։ Գերմանիայից ա եկել։ Շատ ապրես, էլի գնալու ես։ Բա այնա եկել ես, էլ ինչի ես գնում, մի րոպե։ Հազիվ եկել ես, էլ ինչի ես գնում։ Դե նկարի, Մուսա ջան, ես նկարեմ։ Ժողովուրդ ջան, պետքա գնանք ժամանակ։ Մի հատ հարց, Ասա, էլի, պարոն Փաշինյան, ասա, բարև ձեզ։ Արի, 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 թող հոպարը ասի, դու նկարվի։ Լսում եմ ես ձեզ, ասի։ Մենք ճանապարհ ունենք։ Ահա։ Առաջ հերթին մինչ համայնքային ճանապարհը, երկրորդը գերեզմաններ տանող ճանապարհը ու ոչ մի կատաղալկա անձրևի ժամանակ Մի րոպե։ դիակ չի տանում։ Հերթով բոլոր ճանապարհները կկառուցվեն։ Ես խնդրում եմ մի հատ գրետել։ Հերթով բոլոր ճանապարհները։ Եվ մահացողին ասենք մի մահացի, մինչև մեր հերթը հասնի։ Պարոն Մեխակյան, ստեղ գերեզմանի ճանապարհի հարց կա։ Կարվի, համայնքը կանի։ Գնացինք, ժողովուրդ ջան, կներեք էլի, ուշանում ենք։ Ես եմ շնորհակալ։ Ուշանում ենք, ժողովուրդ ջան։ Լավ եղեք, լավ եղեք։ Լավ եղեք։ Որտե՞ղ է մեքենա։ Լավ եղեք, ժողովուրդ ջան։ Առայժմ, էլիս։ Նկարեմ էլ երեխուն։ Արագ մենակ, խնդրում եմ։ Էս Ձեռով չես բարևում, հարյուրներ։ Արի մի հատ էլ իմ ձեռով սրանից քեզ նվիրեմ։ Չնեղա։